Motion capture suit as Շարժում որսացող համակարգով աշխատելիս դերասանը հատուկ հանդերձանք է գրում, որի վրա ամրացվում են անդրադարձնող ծածկաշերտով նշիչներ։ Տեսախցիկներից արձակված ինֆրակարմիր լույսը այդ նշիչներից հետ է հաղորդվում տեսախցիկ, որը գրանցում է նշիչների դիրքը։ Տաղավարի 69 տեսախցիկները ուղված են դերասանի վրա։ Այս էկրանի օգնությամբ հետևում եմ 68 տեսախցիկներին, որոնք գրանցում են հանդերձանքի վրա տեղադրված բոլոր նշիչներից անդրադարձվող ազդակները։ Showing up and seeing all of his markers. Markers are lit up over here. Motion capture came to entertainment from the medical field. Շարժում որսացող տեխնոլոգիան կինոարդյունաբերություն մուտք գործել է սպորտային բժշկության ոլորտից։ Այն օգտագործվում էր օրինակ ֆիզիկական առողջության բարելավման կամ հետվնասվածքային վերականգնման նպատակով։ And I can analyze that and I can track and see how can I Շարժումներին հետևելու եւ դրանք վերլուծելու միջոցով կարելի է մշակել մարզիկի կատարողականը բարձրացնող սպորտային ծրագիր կամ գնահատել վնասվածքից հետո վերականգնման առաջընթացը։ Սակայն տեխնոլոգիան մեծ ճանաչում եւ աննախադեպ տարածում է ստացել հենց զվարճանքի արդյունաբերության շնորհիվ։ It has been around for a while, but only recently the entertainment industry started to absorb it in such a big amount. Here at Rouge, we have done pickup shots for Black Panther, Spider-Man. Մենք նկարահանումներ ենք կարել Սև Հովազ, Սարդ Մարտը, Գալակտիկայի պահապանները եւ այլ ֆիլմերի, ինչպես նաեւ բազմաթիվ տեսախաղերի համար։ Գեղարվեստական ֆիլմերում հաճախ օգտագործում ենք այսպես կոչված թվային նամակներ։ Մենք թվայնացնում ենք իրական դերասանների շարժումները, նրանց հանդերձանքից հաղորդվող ազդակների երաչափ տեսածրման միջոցով, ստանալով կերպարի երաճապ մոդելը։ Classic example, but I know Tom Cruise. Քաչ հայտնի է, որ Tom Cruise-ը բոլոր հնարքները ինքն է կատարում, բայց մեկ այլ գլխավոր դերասան կարող է նախընտրել աշխատել կասկադյոր դերասանի հետ։ Այս դեպքում նկարում ես դերասանի իրական տարբերակը, մինչդեռ նրա շարժումները մեկ այլ դերասան է կատարում։ Now, in a lot of things with face Մենք դա անում ենք մարմնի շարժումները եւ այժմ ավելի հաճախ կիրառվող դեմքի շարժումները որսալու տեխնոլոգիայի միջոցով գլխի վրա տեղադրվող սաղավարտ տեսախցիկների օգնությամբ տեսաձայնագրում ենք դեմքի եւ մարմնի շարժումները միաժամանակ եւ հետո տեխնիկավորում համակարգչի վերարտադրած ավատարը Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն